Պարոն Պետերյանին երկու հարց է տակում, առաջին է, դուք արդյոք ունեք հաշվարկ, որ LED լույսերը փոխելուց LED-ով, ինչքան ենք տնտեսում, և է տնտեսվող գումարը ինչ արդյունքներ կտա մեզ, սա առաջինը, երկրորդը, արդյոք կա ձեզ մոտ այնպիսի գնահատական, որ ջուրը, կորուստները հիմնականում որ հատվածում են լինում, նկատի ունեմ դեպի քաղաք Երևան եկող այդ ջրատարից է լինում, թե լինում է արդեն երբ որ նա սկսում է բաժանվել, խնդրում եմ այդ երկու հարցերի պատասխանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սուքյասյան, եթե թույլ տաք, ես երկրորդ հարցին արագարձագանքեմ, ճնշող մեծամասնությունը ջրակորուսների, խոսքը վերաբերվում ես հասկացած ձեր հարցի համատեքստից խմելու ջրամատակարարմանը, տեղի ունենում ոչ թե մագիստրալային ջրատարներում, այլ ներ բնակավայրային ցանցերում, մեծ թիվ ունենք, հիմա չհնչեցնեմ, դրանք տեղեկանքներում շատ անգամ մենք տալիս ենք Երևանում, բայց Գյումրիում էլ նույն շատ, այսպես եթե կարելի ասել, նույնիսկ վատ վիճակ է, որտեղ Գյումրիում հատկապես երկրաշարժից հետո և տեղի ունեցած շինարարական աշխատանքների, ամենատարբեր որակի շինարարական աշխատանքների պարագայում, մենք ունենք բավականին քայքայված ցանց և օրինակ Գյումրիում մենք խմելու ջրատարերը չենք վերակառուցում, մենք Գյումրիում թաղամասերում ջրատարերը նորից կառուցում ենք, որովհետև նույն այս վարկային ծրագրի շրջանակում, պարոն Սուքյասյան, մենք Վազգեն Սարգսյան, Իգրան մեծ-մեծ խոշոր փողոցները Գյումրիի կհիշեք Կայարանից գնացող, մենք երկար փնտրտուքից հետո չկարողացանք այնուամենայնիվ կոյուղու կետերը նիշային հատկորոշել և ստիպված եղանք նոր կոյուղագից անցկացնել։ Սա շատ բարդ խնդիր է, որովհետև առիթ օգտագործեմ ասել, որովհետև նոր ջրատար կառուցելը դա խնդրի մի մասն է, ցանց կառուցելը։ Հին ջրատարը անջատելը էլի մի բարդ խնդիր է, որովհետև ոչ մի կերպ կամ հաճախ շատ դժվար է իդենտիֆիկացվում, թե որ կետերից պիտի անջատենք, որ վստահ լինենք, որ քաղաքի ներսում մենք ջրակորուս չունենք, որովհետև ջրակորուստը մի դեպքում ռեսուրս թանկարժեք և իսկապես պիտի խնայել, բայց մյուս կողմից քաղաքաշինական առումով դա շատ լուրջ խնդիր է առաջացնում, որտեվ քաղաքային տնտեսության տակ ջրի հոսքը, անկառավարելի հոսքը, անսպասելի և շատ հաճախ արտակարգ իրավիճակներ է առաջացնում։ Ձեր հարցի պատասխանը հետևյալն է։ Արձագանք թույլ տանք, պարոն Տերտերյան, հետո կշարունակեք, խնդրեմ, պարոն Սուքյասյանը։ Ես ուզեմ ևս մեկ հարցել, հնարավոր է դուք հաշվարկ ունեք, որ եթե 1.40 բարձրությամբ թունելներ կառուցվի և բոլոր մեր կոմունիկացիաները թունելների մեջը, որտեղ Հայաստանի Հանրապետությունում ցեմենտը արտադրվում, քարը կա, ամեն ինչը կա, հնարավոր է, որ փոքր թունելներով, ոնց որ շատ երկրներում արել են ժամանակին, միջև այսօր ամենաարդյունավետ տարբերակն է, որտեղ մեր ռելևն էլ է մեզ շատ խանգարում, սա մեկ, երկրորդը լավ, իմ հարցին պատասխանեք, շնորհակալություն։ Թույլ տվեք ձեր երկրորդ հարցը որպես առաջարկություն և հանձնարարություն ես ինձ համար ֆիքսեմ, որովհետև վստահ եմ, որ ինժեներական ինստիտուտներում և նախագծող կառույցներում որոշակի այդպիսի հաշվարկներ կլինեն, բայց ձեր ասածը ոչ միայն հաշվարկ, այլ նաև առաջարկություն մտածել դրա մասին, հետ այսու այդ հրամատային տնտեսությունը անելու։ Փոքր մասով, փոքր ենթակառուցվածքների մասով Գյումրիում հենց այդպես արել ենք, փոքր խրամուղիներ են, որտեղ հաջորդ պրովայդերները ոչ թե քանդելու են, այլ այդ խրամուղիներով անցնեն, ու այդ խրամուղիները համայնքային սեփականություն են, իդեպ բիզնեսի տեսանկյունից նաև համայնքի կառավարման համար։ LED-երի մասով ես ձեզ առանձին տեղեկան կներկայացնեմ, ակնհայտ այդ հաշվարկները կան նաև այս վարկային ծրագրում։ Շնորհակալություն։